անվճար կրթական փորձառություն, որով պատանիները կարող են կառուցել իրենց կրթական ճանապարհը։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը շարունակում են լայնել իր աշխարհագրությունը Հայաստանի տարբեր անկյուններում, բացելով Թումո տուփեր ու կենտրոններ։ Կողբ գյուղում կառուցված կենտրոնը միացավ Թումոյի ցանցին, ամբողջացնելով Տավուշի մարզում իր ներկայությունը։ Նորասեղ կենտրոնը հունիսի 22-ին իր առաջին հանրային միջոցառմանն ընդունեց առաջին հյուրերին։ Կողբում կենտրոնի բացումով մենք ամբողջականորեն լրացրեցինք մեր Տավուշի մարզում մեր ներկայությունը, որ ունեինք արդեն կենտրոնը Դիլիջանում, որ վաղուց գործում էր, եւ այժմ արդեն կողբի հետ միասին ամբողջ Տավուշը մենք կարողացանք ապահովել մեր կրթության բոլոր պատանիներին Տավուշի, որովհետեւ այսպես ասած ցանցի միջոցով, որը գործում է մարզային կենտրոնների եւ ավելի փոքր համայնքներում տեղադրվող Թումո տուփերի միջոցով, մենք կարողանում ենք նույնիսկ ամենահեռավոր եւ ամենափոքր համայնքներին հասցնել մեր կրթությունը։ Թումոյի գլխավոր եւ ամենակարևոր նպատակն է ապահովել նորարար կրթությամբ, տեխնոլոգիաների եւ դիզայնի ոլորտներում կրթությամբ բոլոր պատանիներին Հայաստանում։ Ինչը նշանակում է, որ մեր համար մարզերում մեր ընդլայնումը ամենակարևոր նպատակն է, եւ կողբի Թումոյի բացումը իհարկե այդ գաղափարախոսության մեջ մի շատ կարևոր առաքելություն է, շատ կարևոր ձեռքբերում է։ Կողբի Թումո կենտրոնը նախատեսված է Հայաստանի հյուսիսարևելքում բնակվող մոտ 1200 ուսանողի համար։ Այստեղ հաճախում են Տավուշի նաև Լոռու մարզի ուսանողները։ Թումո կողբում հաճախում են ամբողջ համայնքի բոլոր գյուղերից, գումարած Լոռուց գալիս են, ասենք Տավուշ շրջան, եւ Լոռուց գալիս են Ալևերդից եւ Օձունին գտնվող եւ նրան հարակից գտնվող տարբեր գյուղերից, էլի, այսինքն այնտեղ, որտեղ որ Թումոն կա, որտեղ որ ուսանողը հնարավորություն ի հաճախելու, բոլորը հաճախում են։ Թումոն պատանիներին տալիս է հնարավորություն լինել իրենց ուսուցման պատասխանատուն։ Կենտրոնի առկայությունը կողբում նոր շունչ կբերի համայնքին ու կնպաստի ստեղծարար պատանիների առաջխաղացմանը։ Թումո կողբը շատ մեծ ձեռքբերում էր ոչ միայն կողբ, այլ ընդհանրապես Նոյեմբերյան համայնքի եւ ամբողջ տարածաշրջանի համար, որի համար ուզում նաեւ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ թե Թումոյին, թե կողբ հիմնադրամին։ Կողբ Թումոյի հնարավորությունները մոտավորապես 1200 եւ ավել երեխաների համար են։ Գիտեմ, որ արդեն 1000-ից ավել գրանցված երեխաներ ունենք։ Համայնքը գրեթե ամեն հարցում է հարաբերությունների մեջ Թումոյի հետ, եւ թե տրանսպորտային միջոցներ տրամադրելով, երեխաների կապը հաստատելով, թե մնացած բոլոր խնդիրներ։ Կենտրոնի առաջին միջոցառումը հագեցած էր ու բազմաբավանդակ։ Բացահայտիր կողբի լաբիրինթը խորագրի ներքո ցուցադրված էր Թումոյի ուսանողների ու շրջանավարտների ստեղծագործությունները։ Առանձին սրահում ստեղծվել էր Հայաստանի հուշարձանները նորագույն տեխնոլոգիաների օգտագործմամբ վիրտուալ տեսնելու ու այցելելու հարթակը։ Կենտրոնի հյուրերը կողբի մեծ էկրանին դիտեցին թումոցիների ստեղծած կարճամետրաժ անիմացիաներն ու ֆիլմերը, զուգահեռաբար մասնակցելով եղագրության վարպետաց դասի ու բացօթյա համերգների։ Սիրում եմ Թումոն նրա համար, որ այստեղ կարելի է շատ բան սովորել, կարելի է նոր ծանոթություններ ձեռք բերել, եւ Թումոյում հաճախել եմ ֆիլմերի եւ նկարչության դասընթացների։ Այստեղ ամեն ինչն էլ հաճելի է, մարդիկ են հաճելի, մարդկանց հետ շփվելն է հաճելի։ Այստեղ չենք գալիս կոնկրետ դաս անելու համար, այստեղ դպրոց չի, այստեղ կարելի է հավես անցկացնել սովորելու ընթացքը։ Թումո կողբում ուսումնառության պատանիները հանձնարու են արդեն կառուցել իրենց կրթական ուղին՝ զինված տպավորիչ ու ժամանակակից գործիքակազմով։